Թուրքիայի նախագահ Էրդողանը անում է այն, ինչ ուզում է, որտեղ ուզում է եւ երբեք չի պատժվում դրա համար, նշում է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Նա ներխուժում է Սիրիա եւ այնտեղ ցեղասպանություն կազմակերպում։ Ներխուժում է Իրաքի ինքնիշխան տարածք եւ շատ լավ գիտեք, թե ինչեր է անում քրդերի հետ։ Վաշինգտոնի կենտրոնում նա ծեծում է ԱՄՆ քաղաքացիներին եւ այս ամենի համար ոչ մի պատժի չի ենթարկվում։ Խոցում է ռուսական ինքնաթիռը եւ կրկին նրան ոչ ոք չի պատժում, քանի որ այսօր Թուրքիան ունի շատ հզոր բանակ։ Դարձել է տարածաշրջանային լուրջ խաղացող եւ փաստորեն գնում է Մեծ Թուրանի իրագործման ճանապարով, նշում է փորձագետը։ Նրա խոսքով տարածաշրջանում Թուրքիայի ներկայիս ագրեսիվ քաղաքականության լույսի ներքո ամենակարևոր գործոնը հայկական Սյունիքն է։ Սյունիքի կարգավիճակի ցանկացած փոփոխություն խնդրահարույց է բոլորի համար, քանի որ Սյունիքը ոչ միայն արտաքին սահման է Իրանի համար, այլև Իրանի եւ Եվրասիական տնտեսական միության միակ ցամաքային սահմանը։ Սյունիքը նաև միակ ճանապարհն է, որով Իրանի Իսլամական Հանրապետությունը կարող է հասնել Սև Ծով, եթե նա հավակնում է Թուրքիայից անկախ երթուղի ունենալ։ Եթե Իրանը կորցնում է Հայաստանի հետ սահմանը Սյունիքի երկայնքով, ապա նա ընկնում է ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի ազդեցության տակ, նշում է Վերլուծաբանը, դա համարելով Թեհրանի համար լուրջ խնդիր։ Պատահական չէ, որ Իրանական բանակը գտնվում է Նախիջևանի հետ սահմանին եւ վերջին ամիսներին նկատելիորեն խորացրել է իր ռազմական ներկայությունը ադրբեջանական սահմանին, հավելել է նա։ Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ Վարդան Խաչատրյանն առադառնալով Նախիջևանի խնդրին, նշում է, թե Հայաստանի սխալը սկսվեց այն ժամանակ, երբ Արցախի նման Նախիջևանն էլ չվերադարձրեցինք։ Նոնսենս է, որ Նախիջևանը գտնվում է Ադրբեջանի կազմում։ Ստացվել է այնպես, որ երկու կողմ, չճանաչված Ռուսաստանը եւ հասարակական կազմակերպություն Թուրքիան, պայմանավորվել են Նախիջևանի հարցում ու մցրել Ադրբեջանի կազմի մեջ։ Դիտարկմանը, թե այսօր Հայաստանը չունի այդքան ուժ, որպեսզի բողոքարկի դրա դեմ, Խաչատրյանն արձագանքեց։ Բավականին բարդ բան է ռուս-թուրքական պայմանագրի բողոքարկումը, որովհետև դրա հիման վրա է Ռուսաստանը ճանաչվել համաշխարհային հանրության կողմից, բայց այստեղ կա շատ մեծ բայց։ Նրանք պայմանավորվել են, որ երրորդ երկրի ազգերի լիգայի ճանաչած Հայաստանի տարածքը տրվի չորրորդ կողմին Ադրբեջանին, որը մասնակցություն չուներ։ Ավելի մեծ հիմարություն դժվար է գտնել։ Ի վերջո մենք չգնացինք դրան, երևի կային պատճառներ։ Կարելի է այսօր համարել, որ մեր առջև կանգնած է այդ նույն խնդիրը։ Նախիջևանից մենք ունենք ծանրագույն վտանգ։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ թուրքական ամբողջ կորպուսներ մուտք գործեցին այդտեղ եւ ամբողջ պատերազմի ընթացքում կազմը պատրաստ էին մուտք գործելու Հայաստանի կենսական տարածքներ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին մեկնաբանել է անօթաչուի օգտագործումը։ Պայրակտարի օգտագործումը արևելյան Դոնբասում պաշտպանական բնույթ է կրում եւ չի խախտում որևէ պայմանավորվածություն։ Երբ ուկրաինական բանակը զգում է իր հողը պաշտպանելու անհրաժեշտությունը, դա անում է, ասել է Ուկրաինայի նախագահը։ Նշենք, որ ընդամենը մի քանի օր առաջ Ուկրաինայի զինված ուժերը առաջին անգամ օգտագործել էին Բայրակտար, թուրքական անօթաչու թռչող սարքը, եւ ոչնչացրել էին Դոնեցկի ժողովրդական հանրապետության ուժերին պատկանող հրետանին։ Նշենք, որ Ուկրաինայի զինված ուժերը հարձակումներ են իրականացրել միանգամից մի քանի ուղություններից, նպատակ ունենալով այդ կերպ վերահսկողության տակ առնել Դոնեցկի ժողովրդական հանրապետության արևմտյան հատվածը։ Ֆակտերը զրուցել է արտակարգ և լիազոր դեսպան Արման Մելիքյանի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շուրջ 1 տարի անց խոստովանում է, որ եթե Սյունիքին սահմանամերձ Զանգելանի Կուբատլուի տարածքներից սորքերը հետ չքաշեր, Սյունիքում մենք խնդիրներ ենք ունենալու։ Նշանակում է ռազմական շանտաժի ենք ենթարկվել պատերազմի դադարումից կարճ ժամանակ անց, հաշվի առնելով, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունում կոնկրետ այդ տարածքներից հայկական զորքերի դուրսբերման մասին խոսք չկա։ Եթե չեմ սխալվում, հայտարարության մեջ նշվում էին այն տարածքները, որոնցից հայկական զինուժը պետք է դուրս բերվեր առանց ռազմական գործողությունների։ Այդ առումով նշված գոտիները մտնում էին այդ ցանկի մեջ։ Հաճախ է խոսվում այն մասին, որ որտեղ կանգի ենք առել, այնտեղ էլ պետք է մնայինք, բայց այդ հայտարարության մեջ ըստ էության նախանշված էր 7 շրջանների հանձնումը խաղաղությամբ, բացառությամբ Լաչինի միջանցքի, որը պետք է վերահսկվեր ռուս խաղապահների կողմից։ Այդ տեսանկյունից ի՞նչ խոսք։ Մենք խաղաղ ճանապարհով հանձնելով զգալի տարածքներ, որոնք մեր վերահսկողության տակ էին, ենթարկվել ենք շանտաժի։ Ուստի վարչապետ Փաշինյանն այդ շանտաժին ենթարկվելով կարող էր եւ կարող է դեռևս գնալ որոշակի լուծումների։
Շանտաժի դրսևորում է այն, որ ադրբեջանական զորքերը մայիսի 12-ից սկսած Հայաստանի տարածքներում են, Սյունիքի և Գեղարքունիքի սահմանային գոտիներում, և սահմանազատման օրակարգն այդ ժամանակվանից ակտիվացավ, և ստացվում է մեր դաշնակիցը միևնույն ժամանակ հայ-ադրբեջանական հարաբերություններում որպես մոդերատոր դիրքավորված Ռուսաստանը ևս առաջարկեց գնալ սահմանազատման։ Սահմանազատման տանելու ռուսական մոտեցումն ինքնին հասկանալի է, քանի որ այստեղ Ռուսաստանը փորձելու է ունենալ բացառիկ դիրք։ Կոչերը հնչում առ այն, որ որևէ մեկ ուրիշն այս խնդրին չպիտի խառնվի։ Պուտինի հայտարարությունը, թե միայն Ռուսաստանը պետք է զբաղվի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատմամբ, տարօրինակ կորակեիք, հաշվի առնենք, որ միջազգային կառույցներ կան, որոնք պրոֆեսիոնալ չափանիշեր ունեն սահմանազատման։ Սովորաբար պետությունները դրանցով են առաջնորդվում, և իհարկե Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան և ԱՄՆ-ն նույնպես կան հետպատերազմյան պրոցեսներում։ Դա միանգամայն օրինաչափ որոշում է, և դա ռուսական մոտեցումների բնական դրսևորումներից մեկն է։ Ռուսներին անհրաժեշտ է մնալ մոդերատոր և կարգավորել Հայաստանի և Ադրբեջանի միջև առաջացող և առաջացած խնդիրները, միևնույն ժամանակ ոտքի տեղ ունենալով Արցախում։ Այս միջոցով Ռուսաստանը կարող է ուղղակի ռազմական ճնշում գործադրել ոչ միայն Հայաստանի վրա, այստեղ ունենալով ռազմակայան, այլև Ադրբեջանի վրա, այնտեղ իրենց իսկ ճնշած ադրբեջանական տարածքում ռազմական ներկայություն ունեն, գուցե նաև Բաքվի վրա ճնշման լծակ ունեն, որովհետև Ռուսաստանը դիտարկել է Արցախը Ադրբեջանի տարածք և շարունակում է դիտարկել։ Այժմ, իհարկե, ճնշումների միակ օբյեկտը շարունակում է մնալ միայն Հայաստանը։ Ակնհայտ է, որ այսօրվա Թուրքիան տարբերվում է 5-ից 10 տարի առաջվա Թուրքիայից։ Ավելի ագրեսիվ է, ավելի անպատիժ է այսօր Թուրքիան, նշում է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը, անդրադառնալով ԱՄՆ-ի գործողություններին պատերազմից առաջ։ Հայ-թուրքական հարաբերությունները Վաշինգտոնի համար միշտ եղել է առաջնահերթություն, քանի որ ԱՄՆ-ն հաշվարկում էր, որ մեր տարածաշրջան իր ազդեցությունը կարող է ներս բերել Թուրքիայի դարպասներով։ Հիմա հասկանում են, որ անհնար է։ Կա ընկալում, թե Թուրքիան ամերիկացիների համար որպես անառակ որդի է, որը հեռացել է, բայց վերադառնալու է։ Սուրեն Սարգսյանը նշում է, որ եթե հայ-թուրքական սահմանները բացվեն, Ադրբեջանի հետ հարցերը կարգավորվեն, ապա շատ բնական հարց է առաջանալու. ինչ է անելու այստեղ ռուսական ռազմաբազան։ Ինչ վերաբերում է պատերազմի օրերին, ապա նա նշեց, որ ԱՄՆ-ն պատերազմի օրերին բավականին ծանր վիճակում էր գտնվում, պայմանավորված կորոնավիրուսով և ընտրություններով։ Այս ծանր պայմաններում ԱՄՆ-ն հաստատ չէր մտածելու Հայաստանի մասին,